Բարև ձեզ։ Շարունակում ենք Երևանի մամուլի ակումբի վիդեոբլոգերի շարքը եւ այսօրվա մեր վիդեոբլոգը նվիրված է Թուրքիայում վերջերս անցած ընտրություններին, որոնք բավականին ինչ-որ իմաստով անակնկալ արդյունքներ ցույց տվեցին եւ կզրուցենք Թուրքագետ Անդրանիկ Իսպիրյանի հետ։ Անդրանիկ, այ առաջին այս արդյունքների վերաբերյալ բոլորը սպասում էին, որ կլինի, ասենք 40%-ի շրջանակներում, գուցե նույնիսկ ավելի քիչ կստանա, հա, արդարություն եւ զարգացում կուսակցությունը, Էրդողանի կուսակցությունը, բայց փաստորեն Էրդողանի կուսակցությունը ստացավ մեծամասնություն։ Ինչու եք բացատրում այս երևույթը։ Ուրեմն հունիսի 7-ի հերթական խորհրդանական ընտրություններից հետո Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ամեն ինչ արեց, որպեսզի չկրկնվի այդ պատկերը։ Եվ հիշեցեք, այս ժամանակ քանի տոկոս էր։ Այս ժամանակ 42%-ի շրջանակներում, 41-42% էր, որը չէր բավականացնում ոչ միայն մեծամասնություն կազմելու, այլ նաև իր գլխավոր նպատակը երկիրը լրիվ նախագահական կառավարման անցկացման համար համապատասխան ձայներ ստանալը։ Այսինքն այս պարագայում Էրդողանի եւ արդարության զարգացում կուսակցության համար թիվ 1 նպատակն էր գոնե ստանալ մեծամասնություն, որպեսզի միանձնյա գլխավորեն իշխանությունը։ Եվ իրենք դրեցին մի քանի պլաներ իրենց առաջ, եւ որի իրականացման արդյունքում ստացվեց այս պատկերը։ Եթե հետաքրքրում է, ես մանրամասն եմ, ուրեմն առաջինը, իհարկե, գլխավորը իմ կարծիքով, գլխավորը հենց քրդական ժողովուրդների դեմոկրատական այդ կուսակցությանը հարվածելն էր, որը անակնկալ 13% ձայներ հավաքել, բոլորի համար անակնկալ, այդ թվում այդ կուսակցության, որը գոնե հավակնում էր մինիմում ստանալ գոնե 10% շեմը, անցողի շեմը մտնել խորհրդարան։ Եվ այդ կուսակցությունը հարվածելու համար օգտագործվեց հետևյալ մեթոդը։ Ուղղակի պատերազմ հրահարվեց արևելյան շրջաններում։ Ուղղակի այդ պատերազմի հետևանքով քրդերին ստիպված, այդ շրջաններին ստիպված աջակցություն հայտնող այդ կուսակցությունը բացահայտ եւ բոլոր միջոցներով, այդ թվում լրատվամիջոցներով ներկայացրեցին Թուրքիայում ահաբեկչական հայտարարված PKK-ի, այսինքն Քուրդիստանի բանվորական կուսակցության կցորդ։ Այսինքն սրանով փորձ արվեց արևմտյան հատվածներում, որտեղ ընտրողները հիմնականում թուրքեր էին եւ ընտրել էին քրդական կուսակցությունը, այդ ձայները ուղղակի չեզոքացնել։ Եվ արևելքում, բացի այդ նաեւ իրեն PKK-ի, այդ կուսակցությունը PKK-ի կցորդ անվանելը, քաոսը, արևելքում ստեղծված քաոսը պետք է ծառայեր արդարության զարգացում կուսակցության քվեների բարձրացմանը։ Ինչ առումով։ Ուրեմն ստեղծվեց քաոս, ստեղծվեց պատերազմական իրավիճակ եւ մի շարք նահանգներում, մի շարք շրջաններում քրդաբնակ ուղղակի ընտրությունները տեղափոխվեցին այլ ճակերտների մեջ, ասում ավելի անվտանգ վայրեր, որտեղ որ ընտրողների մասնակցությունը հնարավոր չէր ապահովել նախկինի պես, այսինքն գյուղացին հնարավորություն չուներ մի քանի հարյուր կիլոմետր գնալու, որպեսի ինչ-որ անվտանգ քաղաքում իր ընտրությունը կատարեր։ Ճնշումները, այդ թվում արևելյան հատվածներում քրդական լրատվամիջոցների դեմ բացահայտ ճնշումները, բնակչության դեմ ճնշումները եւ իհարկե շանտաժը, թե Էրդողանը, թե Դավութողնը, ուղղակի արևելյան շրջանների հետ կապված է հայտարարությունը հետեւյալը. եթե մենք չանցնենք 90-ականներ կվերադառնանք, որտեղ որ սպիտակ թորոսներն էին շրջում, սպիտակ թորոսները դրանք ավտոմեքենայի մակնիչներ էին, սպիտակ, որը 90-ականներին հատուկ ծառայության աշխատակիցները, որոնցով առևանգում, տանում կտանքների եւ անհետացնում էին քուրդ ակտիվիստներին։ Այսինքն այս շանտաժը, ճնշումը, սարսափը քրդական հատվածով, նաև կուսակցությունից ձայների չեզոքացում արևմտյան հատվածներում նպաստեցին Էրդողանի ձայների ավելացմանը։ Իսկ երկրորդ գործոնը, որը չպետք է անտեսվի, դա Էրդողանի կողմից ազգայնականների ձայների վերցնելն էր։ Ինչ է դա նշանակում։ Նա մի տակտիկական քայլ արեց ազգայնական շարժում կուսակցության հիմնադրի որդուն,
Alpasan Türkeş'i vortun, Tuğrul Türkeş'in բերեց, այսպես ասած տրանսֆեր արեց, հենց արտացին զարգացում կուսակցություն։ Եվ առաջադրեց պատգամավորի թեկնածու, դարձրեց այս ժամանակավոր այդ կառավարության փող վարչապետ։ Այսինքն սրանով նա այդ ազգայնականների միստվար զանգվածի ձայն վերցրեց։ Այսինքն նա թե այս թե քրդական այդ այսինքն քրդերի ձայները քչացրեց, ծրեց նաև ավելացրեց նաև ազգայնականներից, եւ դա նաև արտացոլվեց ընտրությունում, քանի որ ազգայնականները բավականին 4%-ից ավել ձայներ կորցրեցին, մոտ 5%, 4.5% ձայներ կորցրեցին այս ընտրությունում։ Իսկ ավելի շատ, քան քրդական։ Այո, քրդական կուսակցությունը 1.5%-ի չափով, 2-ի չափով կորուստ ունեցավ, եւ նշեմ նաև ազգայնականների ձայների կորուստի գլխավոր նաև մեղավորներից մեկ հենց կուսակցության առաջնորդն էր Դևլեթ Բաղչելին, ով թե կառավարության հետ կոալիցիոն կառավարություն ստեղծելու կամ այլ առաջարկները ուղղակի մերժում էր, ինչը հիասթափություն էր առաջացնում շարքային ընտրողների մոտ, համակիների մոտ այդ կուսակցության, քանի որ բոլորը գիտակցում էին, նա մերժելով կոալիցիան, ինչ որ գնալով այլ ընտրությունները, ի վիճակի չէ այդ կուսակցությունը հաղթարի դառնա մեծամասնություն եւ ինքնա միանձնյալ ղեկավար։ Այսինքն ամեն դեպքում, եթե դու քաղաքական կուսակցություն ես եւ նպատակ ունես ընտրությունների մասնակցել, երկրի կառավարմանը քո ծրագիրը իրականացնես, ու ռեալ դիտակցում ես չես կարող մեծամասնություն կազմել, պետք է կոալիցիոն կառավարության մեջ գոնե մտնես։ Իսկ նա կտրուկ ամեն ինչից ասում էր ոչ, ցանկացած առաջարկի ասում էր ոչ, ինչն էլ այսպես ասած հաշվի առավ ընտրողը եւ բաջեց։ Դեգուցե նաեւ մեր տեսակետից որ նայենք, ավելի լավ է, որ արդարություն եւ զարգացում կուսակցությունը մեծամասնություն ստանա, քան թե եթե նրանք կառավարեն ազգայնականությունը։ Դա ավելի վատ տարբերակ է գոնե մեջ տեսակետից։ Արտաքին քաղաքականության վերաբերյալ այս ամեն ինչ հետևանքներ կունենա, ինչ է կարծում։ Մասնավորապես այս Եվրոպայի հետ հիմա կարծես ինչ որ ակտիվացում է նկատվում կապված փախստականների հետ, հա, որ փաստորեն Եվրոպան ինչ որ ֆինանսական ներդրումներ է պատրաստ կատարել, որպեսզի այդ փախստականների հարցը լուծվի Թուրքիայում, եւ հիմա Էրդողանի դիրքերը փաստորեն ամրապնդվեցին, եւ նա ավելի այս հա իր շուտ ավելի ամուր դիրքերից կարող է խոսել Եվրոպայի հետ։ Այս փաստորեն ընտրություններից առաջ Անգելա Մերկելի այցելությունը Թուրքիա, չգիտեմ ինչքանով պրակտիկորեն օգնեց Էրդողանի կուսակցությանը, բայց ամեն դեպքում ընկալվում էր որպես աջակցության քայլ։ Եվ ընտրություններից հետո էլ բազմաթիվ արևմտյան երկրների լիդերներ ողջունեցին ընտրությունների արդյունքները, այդ դա նշանակում է, որ սա այն տարբերակն էր, որը ձեռնտու էր նաև Թուրքիայի արևմտյան գործընկերներին։ Գիտեք, ցավոք Թուրքիայի եւ առանձնապես արտաքին զարգացում կուսակցության համար այդ գաղթականների խնդիրը, Եվրոպային պատած այդ խնդիրը կարծես Էրդողանի համար դարձավ փրկողակ։ Այսինքն այդ խնդիրը, երբ եվրոպացիները հասկացան հնարավոր է Թուրքիայի միջոցով գոնե կասեցնել հետագա խոշոր արտահոսքը դեպի եվրոպական երկրներ, Թուրքիայի համար փրկողակ դարձավ, եւ Էրդողանը իրոք սրանով փորձեց ավելի ինքնահաստատվել եւ իր դիրքերը բարելավել նախկինի համար։ Եվ թե արտաքին քաղաքականությանը վերցնենք, թե Սիրիայի հետ կապված, թե նաև հարավանների հետ կապված եւ գլխավորապես Եվրոպայի հետ հարաբերություններում, սա Թուրքիայի ձեռը հաղթաթուղ կարծես տվեց։ Հաղթաթուղ տվեց եւ փախստականների հետ կապված ցանկացած ծրագիր, որը Եվրամիությունը պատրաստում է իրականացնել Թուրքիայում, հնարավոր է իրականացնել կայուն կառավարության պայմաններում, իսկ կայուն կառավարություն ձևավորելու միակ հնարավորությունը դա Էրդողանին աջակցելն էր փաստորեն։ Այո, թե այդ արևմտյան երկրների առաջնորդների շնորհավորանքները, թե նաև իհարկե Մերկելի այցը հենց նախընտրական շրջանում ընտրությունների տարի առաջ, դա կարելի է ուղղակի աջակցություն համարել Էրդողանին։ Եթե ասենք, թե դա մեծ ինչ-որ տոկոսային միավորներ բերեց, չէ, սակայն վարկանիշային առավելություն տվեց Էրդողանին եւ իր
աջակցվող։ Իսկ դա նշանակում է, որ նաև ევրոսկեպտիցիզմը, որը զարգանում է վերջին տարիների ընթացքում Թուրքիայում, այսօր հակառակ գործընթացները։ Այսինքն որ Պորտկելնի նորից վերսկսել է Եվրոպայի դիվանագիտությունը։ Գիտեք, հետաքրքիր այն է, որ Ռուսաստանի անակնկալը հայտնությամբ Սիրիայում Էրդողանը այսպես ասած կտրուկ շրջադարձ կատարեց կրկին դեպի Եվրոպա։ Վերջին շրջան, վերջին տարին, երբ նա ամբողջովին մեջքով էր կանել Եվրոպան եւ բազմաթիվ քննադատություններ հնչեցնում Եվրոպայի հասցեին եւ իրեն տեսնում Թուրքիան տեսնում արևելքում եւ ոչ մի սարսափելի բան չէր տեսնում Եվրամիություն չմտնելու հետ կապված, ռուսական հայտնության հետ հայտնվելու հետ կապված Սիրիայում Էրդողանը բավականին անակնկալ եւ նաեւ Դավթողնում սկսեցին Եվրոպայի հետ մերձեցման քայլեր կատարել, այդու նաեւ հայտարարությունները, որ նաեւ Ռուսաստանին նաեւ սպառնալով, որ Թուրքիայի տարածքը նաեւ ՆԱՏՕ-ի տարածքն է, այսինքն սա ցույց տվեց, որ Թուրքիան ուղղակի միայնակ առանց Եվրոպայի ոչինչ չի կարող անել։ Ցույց տվեց Թուրքիայի միայնությունը, այսինքն Եվրոպայի հետ կապված լինելու նրա միակ այլընտրանքը, կրկին մնում է ուղղակի Եվրոպան, այլ այլընտրանք չունի։ Իսկ հայ-թուրքական հարաբերությունների առումով այս ամեն ինչը ինչ որ նոր զարգացումներ կարող է բերել, թե ինչ իրավիճակ կա, դա էլ մնալու է, եթե չվատանա։ Եթե վերջին տարիներին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այդ թուրքական կողմի ձախողումից հետո գնալով կարծես այդ չեղած հարաբերությունները ավելի են վատանում եւ որևէ ակնկալիք ուղղակի իրենց վարասկայականությունից հնարավոր չէ սպասել, սակայն հաշվի առնելով, որ կրկին Էրդողանը իր հետագա անելիքները չմոռանանք, որ ունի դեռ գլխավոր հարց նախագահական համակարգի անցում եւ աջակցություն կրկին Եվրոպայի կողմից եւ նույն փախստականների խնդիր, նույն Սիրիայի խնդիր, որը Թուրքիան իրեն Ռուսաստանը որպես իրեն վտանգի ընկալում, Եվրոպայի ունի Եվրոպայի կարիքը, գուցե Եվրոպայի ինչ-ինչ հորդորներին կամ ինչ-ինչ իր կողմից իր համար ինչ-որ շահերից ելնելով ինչ-որ ժեստեր կամ ինչ-որ նախաձեռնություն, սակայն ոչ ռեալ, այսինքն իմիտացիոն հայտարարությունների գոնը առավելապես այդ հայտարարությունների մակարդակով։ Բայց եթե խոսում ենք սահանդրության փոփոխության մասին, ապա պարզ է, որ այդ ծրագիրը իրականացնելու համար Էրդողանին անհրաժեշտ կլինեն դաշնակիցներ։ Միայն իր կուսակցության քվեով, միայն իր կուսակցության պատգամավորներով դա հնարավոր չի լուծել։ Ուրեմն ինչ գործընկերներ եւ որտեղ է փնտրելու իր կուսակցությունը։ Ուրեմն երկու տարբերակ ունի այս պահին ժողովրդի հանրապետականը, միանշանակ իրենց առաջնորդի հետ ամենքեր մերժում էին այդ տարբերակը։ Իհարկե քրդերի կարգախոս ներդրումներ գնալուց քեզ նախագահ չենք դարձնի, սակայն հաշվի առնելով, որ քրդերը արևելքում ուզում են ինքնավարություն ստեղծեն, ինչ-ինչ իրավունքներ ունեն, բացառված չէ, որ քրդերը ինչ-ինչ զիջումների իրավունքի հետ կապված, իրենց իրավունքի կամ կրթական կամ ինչ-որ կառավարման իրավունքի հետ կապված ինչ-ինչ զիջումների գնալու դեպքում Էրդողանի կողմից կաջակցեն, այսինքն եթե զիջ։ Մյուս տարբերակը դա արդեն իհարկե մնում է ազգայնական շարժման հետ լեզու գտնելը, որը ավելի հեշտ կլինի, կստացվի, քան ժողովրդի հանրապետականի։ Բայց նրանք պատրաստ են գնալ։ Առաջնորդը ոչ, սակայն այդ կուսակցության ներսում այս պահին խմորումները, ոչ առողջ մտնոլորտը կարող են թույլ տալ նման իրադարձությունների զարգացում, որ ինչ-որ պատգամավորների քանակ կողմ քվեարկի այդ նախագծին, այսինքն փորձելով անհատ պատգամավորների հետ աշխատելով ստանալ իրենց համաձայնությունը։ Իսկ քրդական խնդրի հետ կապված ինչ է կանխատեսում, որ ավելի կսրվի իրավիճակը, թե այնուամենայնիվ ինչ-որ փորձ կլինի փոխզիջման ինչ-որ գա։ Դերի ընտրությունից, գործընկերության ընտրությունից կախված կլինի, չէ՞։ Գիտեք, երկրորդ հարցը դրա շարունակությունը Հայաստանի տեսակետից ո՞րն է ավելի ձեռնտու, հա, որ նա քրդերի հետ կարողանա լեզու գտնել
երևի, հա, որտեվ ազգայնականները երևի մեզ համար ամենավատարմելական, թե ինչ-որ, թե այդպես տենց իհարկե ազգայնականը ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունների օրակարգ այսօր չկա, այս պայն Թուրքիայում նման օրակարգ միջընտրություններն էլ չի եղել, բացառությամբ քրդական ժողովրդի դեմոկրատական կուսակցությունը ոչ միայն իր նախընտրական ծրագրում ներառել էր Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորում, այլ նաև ցեղասպանության ճանաչման աշխատանքներ։ Բավականին համարցակ կետ նախընտրական ծրագրի համար Թուրքիայում։ Եվ դա իհարկե առիթը բացատրեցին, ասելով այս կուսակցության մեկ ձայն տալի, որը ուզում է ցեղասպանություն։ Իսկ ինչ է կարծում, դա ո՞նց ազդեց իր ձայների վրա։ Շատ քիչ։ Իհարկե ավելի լուրջ թեմաներ կային, որոնք ազդեցին իմ նշած այդ PKK ի մնացած, քան ցեղասպանություն, բայց իհարկե վարկանիշային մակարդակով Թուրքին ասա դու ու՞մ ես ձայն տալիս ցեղասպանությունը ճանաչել։ Այս ամեն դեպքում այդ քրդական կուսակցության աջակցողները կան քուրդ բնակչություններ, որի համար ասենք խնդիր չի հայկական սոցիալիստները եւ նաեւ այո ձախ ուժերը, առաջադեմ ուժերը Թուրքիայի, որոնք նույնպես մտավորականների մի հատված թեկուս թուրք մտա, ովքեր որ այլընտրանք են փնտրում Էրդողանին եւ չեն տեսնում այդ այլընտրանքը մյուս կուսակցությունների մեջ եւ փորձում են ուղղակի տեսնել։ Դե իրան ձայները ինչքան հաստատում են բաժանվում է ժողովրդի հանրապետական կուսակցության ու քրդական կուսակցության միջև։ Հա, չէ, ովքեր որ քիչ են տվել, այո, ազատական հատվածի, որ ինձ միշտ հետաքրքրել է, ինչու չի ստեղծում թուրքական տենց ազատական, հա, ժողովրդավարական ազատական կուսակցություն։ Պաստորեն միշտ իրանց ձայները նայած մի ընտրություն ա լինում իսլամիստներին են քվեարկում, մյուս ընտրության ժամանակ ասենք քեմանականներին են քվեարկում, հիմա ոնց որ մի մասը սկսել են քրդերին։ Սոցիալիստական ուղղվածության, ձախ ուղղվածության կուսակցությունները ուղղակի հաջողություններ չեն ունենում Թուրքիայում, այսինքն չեն կարող տոկոսային շեմը 10% բավականին բարձր է, հատուկ որպեսզի նման տիպի նաև իրականում հենց քրդերի համար էլ բարձր դրված, որպեսզի քրդերը երբեք չկարողանան։ Իսկ նոր համանդրությունում կարող է դա փոխվի։ Կուսակցությունները իհարկե փորձում են, այսինքն նույնիսկ խոսքերը գնաց, որ հնարավոր է իջնի շեմը, շեմը իջնի, սակայն այնպիսի կուսակցություններ չեն անցել, այսինքն նոր կուսակցություն չի անցել, որի համար գնազիչումների, այո։ Այսինքն այն կուսակցությունները, որ անցել են, իրենց ձեռնը պահելն ու որպես իրենց ձայնը չփոշիանա, այլ բաժանվի մյուսներին, քանի որ իրենք ամեն դեպքում ստանում են մյուս կուսակցությունների ձայները, ովքեր որ չեն հավաքի 10%-ը։ Ուղղակի եթե վերցնում ենք այդպես, որ կարծես թե քաղաքական վերնախավի անկախներից դա անդիմություն է թե իշխանություն, շրջանակներում հայ-թուրքական հարաբերությունների բարելավման օրակարգ կամ չկա կամ շատ փոքր տեղ է գրավում, ապա այն խաղացողը, որը հիմնականում շարգրգրված էր հայ-թուրքական այդ հարաբերությունների զարգացման մեջ, քաղաքացիական հասարակությունը, այս բոլոր քաղաքական զարգացումների արդյունքում ինչպիսի տեղ կունենա թուրքական հասարակությունում, կկարողանա իր ձայնը բարձրացնել, կկարողանա ինչ-որ նախաձեռնություններով հանդես գալ, թե ոչ։ Եթե դրա համար Թուրքիայում ուղղակի դրսից ազդակներ են անհրաժեշտ, ներսի այդ պահանջները կամ ինչպես ասենք ցանկությունները չեն բավարարեն, Թուրքիային երբեք չեն բավարարի, շատ կճանշվեն հենց իշխանությունների կողմից, սակայն դրսից ազդակները ուղղակի այդ ցանկություններն ու պահանջները կուժեղացնի եւ հնարավոր կլինի ինչ-ինչ մակարդակի բեր հասնեն, ինչ որ եղավ, գիտենք 2008-2009 թվականներին, բավականին նույնիսկ հասարակական մակարդակում Թուրքիայում, բավականին նույնիսկ մեդիայով, լրատվամիջոցներով բավականին ակտիվ գնում էր քարոշչություն Հայաստանի հարաբերության կարգավորման անհրաժեշտության մասին։ Ես անձամբ նույն հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ապահովող այդ արձանագրությունների ստորագրումից մեկ օր հետո այնտեղ է, և իրենք դա լրատվամիջոցները բավականին դրական լույսի ներքո էին ներկայացնում, որ անհրաժեշտ է, պատմական է, ամբողջ հեռուստաալիքներով դա էր քարոզվում, որ պետք է, ցավոք ստորագրվեց և մնացած հետո արդեն հակառակն են քարոզում, այսինքն բավականին մեծ տեղ ունի նաև գլխավոր տեղը լրատվամիջոցներում է։ Եվ այստեղ մի գործոնը կա, հա, Ադրբեջանի գործոնը, թուրք-ադրբեջանական հարաբերությունները հիմա ինչ իրավիճակում են և ինչպես այս ընտրությունների արդյունքները կազդեն, եթե իհարկե ազդեն այդ հարաբերությունների վրա։ Ընտրությունների արդյունքները Ադրբեջանի հետ հարաբերությունները որևէ ազդեցություն չեն ունենա, քանի որ ինչ նախկինում էր, այսինքն իշխանություն, նույն իշխանությունները այս կողմն են, Ադրբեջանում եղավ ընտրությունները, ամեն ինչ
պատկերը նույնն է, բայց դա այնտեղ խնդիրներ եղան, չէ՞, ինչ որ որոշակի փուլում է, լարվածություն կա, լարվածություն կա Էրդողանի եւ Ալիևի վարչակարգի միջեւ, լարվածություն կա, սակայն հաշվի առնելով նրանց միմյանց միջև փոխադարձ եւ պայության անելու անհրաժեշտությունը, այդ համակրանքը չկա, բայց իրատեսական ռացիոնալ մոտեցումը ստիպում է իրենց համագործակցել բոլոր հարցերում։ Լավ, երևի ամփոփելով, իհարկե կանխատեսումներ անելը շատ դժվար է, հատկապես Թուրքիայի նման այսպիսի բարդ երկրում, հա, բայց ինչ է կարծում, այն որ միտումները կխորանան, հա, այդ քաոսային միտումները, երբ բոլոր խմբերը իրար միջև, կարծես քրդերը Էրդողանի դեմ, ազգայնականները Էրդողանի դեմ, չգիտեմ, սրանք նրանց դեմ եւ այլն, այդ քաոսային իրավիճակը կխորանա, թե այնուամենայնիվ այնտեղ քաղաքական վերնախավը ձգտում է ինչ-որ մի հատ փողջիջումային տարբերակ գտնել, թե կուզ ասենք փոփոխված համակարգության շրջանակներում, հա, որ ուղղակի երկիրը ներսից չպայթի։ Եթե օրինակի համար Էրդողանի կուսակցությունը ստանար 44, այսինքն մինիմալը, որ անհրաժեշտ էր 45, անհրաժեշտ էր մեծամասնություն կազմելու համար, Էրդողանը ինչ-որ հետևություններ կաներ, որ անհրաժեշտ է փողջիջման գնալ հաջորդը։ Սակայն պետք եղածից ավելացած ձայները ավելորդ ինքնավստահություն տվեցին Էրդողանին, ով այլևս ուղղակի քրդական հարցի վրա կունենա թքած կունենա, որը հենց հիմա ցույց է տալիս, այսինքն նա տեսավ, որ քրդերին ճնշելը, քրդերին սպանելը, հասարակությունը շատ նորմալ է ընդունում եւ իր ձայները դանդաղ չեն պակասել։ Այո, ազգայնականների ձայները։ Այո, դա այսինքն քրդական հարցում կոշտ քաղաքականությունը կշարունակվի, մեկ, դա ապացուցում են արդեն արևելքում ներկապային նույն Դիարբեկիրի Սիլվանում, Շրնակի Սիլոփիում, Ջիզրիում շարունակվող այս պայմանագրով փողոց դուրս գալու արգելքը, եթե քաղաքական կուսակցության աջակցությունը անհրաժեշտ չլինի սահմանական հարցում։ Այո, դա արդեն հաջորդ իր քայլը կլինի ռազմավարական, որը իրեն պետք է։ Այս պայն, սակայն, եթե դրանք անենք, կոշտ քաղաքականության շարունակվելու է։ Հաջորդը նույն մամուլի նկատմամբ ճնշումները։ Այսինքն այս ընթացքում բավականին շատ էր մամուլի նկատմամբ ճնշումները, երկու լրատվի, երկու խոշոր հեռուստալիք եւ թերթեր ուղակի պետականացվեցին, այսպես ասած, պետությունը ուղարկեց իրենց մարդկանց եւ հիմա ղեկավարվում են պետական նշանակված մարմինների կողմից, այսպես ասած ԴՀԿ-ի ներկայացիչների կողմից, եւ մնացած մյուս լրատվամիջոցների դեմ հայցերը, հայտնի որ Էրդողանին վիրավորելու, այսպես ասած, մեղադրանքով երկու տարվա մեջ 1000 լրագրողի եւ լրատվամիջոցի դեմ հայց է ներկայացվել, եւ այս պարագայում կրկին 50% ձայն հավաքելով նա տեսնում է, որ կարելի է շարունակել, այսինքն այս պայն ակնկալել նախկինում իր վարած մեղմ քաղաքականությունը իրատեսական չէ, եթե կրկին, եթե չլինի Եվրոպայի կողմից որոշակի ճնշումներ մամուլի ազատության, մարդու իրավունքների ազատության հետ կապված։ Նորը հաշվի առնելով փաստականների խնդիրը, այս պահին մի քիչ, այո, այս պահին մի քիչ դժվար կլինի, սակայն ինչպես ցույց տվեց օրինակ Սիրիայում նույն ռուսական Զինուժի, այո, հետո Թուրքիան բավականին վատ վիճակի մեջ հայտնվեց եւ կրկին հիշեց Եվրոպային, չի կարելի բացառել, որ մի օր կրկին կփորձի նորշակի լծակներ, այո, լծակներ ամեն դեպքում Եվրոպան պահում է։ Եվ Հայաստանը այս ամենը իրավիճակում ինչ գիծ պետք է վարի ես, թե շատ բան կապված չի մեզ։ Այս պահին Թուրքիա Եվրոպա հարաբերություններում Հայաստանին որևէ դերակատարում կամ որևէ բան վերապահված չէ, կամ էլ ինչ որ ասենք դերական կամ բացական, իհարկե ցավոք սրտի պատմությունը ցույց է տվել, որ մշտապես Ռուսաստանի, Թուրքիա, Ռուսաստան, Եվրոպա այդ հակասությունների ժամանակ Թուրքիան կարողացել է օգուտներ քաղել եւ շատ դեպքերում հենց ի վնաս հարևանների։ Մենք հույս ունենք, որ պատմությունից մենք դասերը քաղել ենք եւ այս ամենը այժմ չի կրկնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։